Էնպես ինչպես ես չեմ աշխատում պեդոֆիլների հետ, Էնպես ինչպես նա չի աշխատում պեդոֆիլների հետ, էնպես ես չեմ աշխատում Նիկոլի ընտրազանգվածի հետ։ Так, ես մեկը մի քիչ զգույշ պետք է անենք, որ նենց տպավորություն չստեղծվի վրոձի պեդոֆիլների համար ենք ստեղ վիզ դնում, կամ էլ ինչ որ քաղաքական հայացքներով ենք ստեղ հանդես գալիս։ Ես նախընտրում եմ աշխատել նենց պացիենտների հետ, ում խնդիրը օրինակ այնքան շատ փող ունեն, որ չգիտեն ուր պահեն։ Եկեք գնանք, մանրամասնում եմ։ Քանի որ իմ մոտ պացիենտների գյոլա տվե այնքան շատ ունեմ, որ ես կայ Նիկոլի ընտրազանգվածը ինձ համար բաժանվում է երկու կատեգորիաների։ Հարապես ջոգում ես, ոսկի մի հատ պեդոֆիլ է, ասենք տենց այդքանը գիտակցել է, որ պրոբլեմ ունի, եկել է իրա մոտ, որ բան անի, բուժվի, ասում է ինձ չի հետաքրքրում, դուք ինձ կանեք այդ երեխու հետ, ես չեմ սպաս։ Ինձ թվում է այդ կետից սկսած այդ պեդոֆիլ ինչքան պեդոֆիլոտ բաներ անի, մեղքի ինչ որ մասնիկը իրանն է, չէ՞։ Առաջին խմբում են հոգով չարչի եւ ինտելեկտով ցածր մարդիկ։ Ըստ սաղ պրոբլեմը գիտես որն է, որ ըստ քո սեգմենտավորումի մնում են բարձր ինտելեկտով մարդիկ, որոնք ես չեմ կարծում կընտրեն սենց բաներ խոսացող մասնագետի։ Մասնագետ մի քիչ ուժեղ ասված է։ Երկրորդ խմբում են հոգով չարչի ու սրբություն չունեցող մարդիկ։ Արա ես ընդհանրապես չեմ կամենում տենց բան, բայց գիտես ինչ է իրանիչնի կլինի, որ իրա վրա ինչ որ մեկը փողոցում, չգիտեմ, հարձակվի, սումկեն գողանա բան, զանգի ոստիկանություն, ասեն մենք չենք սպասարկում։ Առաջին տարբերակում, որտեղ չկա ինտելեկտ կամ ինտելեկտը շատ ցածր մակարդակի վրա է, նրանք չեն էլ գալիս, հասնում են գիտակցմանն ու գաղափարին, որ իրենց անհրաժեշտ է հոգեթերապևտ։ Բայց շատ անհաջող մոտեցում է, ջոգում ես, խոսքի ձիվանին պառկած ես իրա, ես մտածում եմ ինքնասպանության մասին։ Այդ սաղ ջանդամ, դու ում ես ընտրել ընտրություններ։ Երկրորդ խմբի մարդկանց էլ անգամ ծանոթի միջոցով չեմ ընդունում։ Այս վիդեոյի բոցը գիտես որն է, որ բան ենթադրվում է, որ ինքը նենց ուժեղ մասնագետ է արա, որ քաղաք ինչքան պեդոֆիլ ու նիկոլական կա, սաղ իրա մոտ են ուզում մի կերպ ծանոթ որովհետև համարում եմ անարժան, քանի որ սրբություններ չունեցող անձը ինձ համար դասվում է անարժանների շարքում։ Դե որ Բայց իսկական ցածր ինտելեկտը գիտես որն է, որ ինչ որ մեկը նայ այս վիդեոն խոսքի ու սենց անի, ահա ինքը պեդոֆիլներին դեմ է, մեկ էլ ասեց, որ արժեք պետք է ունենա մարդը, որ բաներ, ես էլ եմ դեմ պեդոֆիլներին ու ես էլ արժեքներ ունեմ, ես իրա մոտ դիսկրիմինացիայի եմ ենթարկում, խտրականություն եմ դնում, դե հա։ Լավը որն է, շատ լավ ես անում, արա, այ խոսքի ազատության կայֆ այ էսա։ Մարդիկ կարան խոսան, որ կողքից նայես, տենաս էլի ով ա դիմացին։ Չեմ էլ ամաչում, դե չէ։ Լավ, նավսեկի ասեմ, ոչ պեդոֆիլիային, ու որպես վարչապետ ես ընտրելու եմ Թուփակի գործը շարունակող տիկտոկեր դերասան Աշ Թուփակ Շակուրին։